Նախընտրական այս օրերին Իրաքի ապագա օրենսդիրների ցուցապաստառները հեղեղել են երկրի քաղաքները։ Իրաքցիների շատերի համար լուրջ մտահոգություն է շարունակում մնալ քաղաքական ոչկայուն վիճակը, կոռուպցիան, ազգային և կրոնական դրդապատճառներով բռնությունները, ինչպես նաև ընդհանուր առմամբ նվազագույն կենսապայմանների ապահովման խնդիրը։ Երկրի մահմեդական սուննի և շիա համայնքների, քուրդ և մի քանի տասնյակի հասնող այլ փոքրամասնությունների ներկայացուցիչները պայքարում են շուրջ 325 պարլամենտական տեղերի համար։ Վաշինգտոնի մերձավոր արևելքի հաստատության փորձագետ Մայքլ Նայթը հետևում է նախընտրական այս գործընթացներին։ Կարծում եմ, որ շուտով տեսնելու են քաղաքական նոր միավորումների ձևավորման գործընթաց, ինչի արդյունքում էլ պարզ կդառնա, թե արդյոք այսօրվա Իրաքի քաղաքացին քվեարկության կգնա ելնելով իր ազգային կամ կրոնական պատկանելությունից, թե այլ նկատառումներով։ Կառնեգի հաստատությունից Հենրի Բարքին, սակայն, գտնում է, որ ամեն ինչ շատ ավելի կանխատեսելի է։ Ըստ նրա, շիաները քվեարկելու են շիաների համար, սուննիները սուննիների, քրդերը քրդերի, և իրավիճակը կարող է այլ լինել որոշ ժամանակ անց միայն, երբ քաղաքական համակարգը կզարգանա։ Այս պահին ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի միավորում չի նախատեսվում, սակայն կառավարություն ձևավորողներ լինելու երկրի մեջլիսում մեծամասնություն ունեցող խումբը։ Իրաքում ԱՄՆ-ի դեսպանի խոսքերով, նոր կառավարություն ձևավորելու գործընթացը կարող է ամիսներ տևել։ Կարծիքներ կան այն մասին, որ շիաների մեծամասնության պարագայում շատ սունի գործիչներ կարող են հրաժարվել համագործակցությունից, սակայն կարծում եմ, որ ինչպես այժմյան, այնպես էլ առաջիկայում ձևավորվելիք իրաքյան կառավարությունում, կարևոր քաղաքական պաշտոններ կզբաղեցնեն նաև սունիները։ Հարց է առաջանում նաև երկրի առաջիկա ղեկավարի պաշտոնը զբաղեցնող Նուրի Ալ-Մալիքիի վարչապետության վերաբերյալ։ Բերքին գտնում է, որ եթե Մալիքիի հակաքրդական ազգայնական հրդորաբանությունը շարունակվի, ապա նա կարողանա կրկին իր շուրջը համախմբել սուննիներին և շիաներին։ Միաժամանակ աճել են միջկրոնական բռնությունների դեպքերն Իրաքում։ Սունիների կողմից ղեկավարվող Իրաքյան Ալ-Քաիդայի ներկայացուցիչները հայտարարել են, որ ընտրությունները խափանելու նպատակով իրենք հարձակվելու են քաղաքացիների, անվտանգության ուժերի և պետական կառավարման համակարգի ներկայացուցիչների վրա։ Իդեպ ավելի քան 400 պատգամավորության թեկնածուների հնարավորություն չի ընձեռնվել մասնակցելու ընտրություններին Սադամ Հուսեյնի այժմ արգելված բաց կուսակցության ժամանակին անդամակցելու պատճառով։ Այս թեկնածուները մեծամասամբ մահմեդական սուննիներ են, որոնք լեկել են կուսակցությունը տարիներ առաջ։ Սուննի ղեկավարները սա դիտարկում են որպես իրենց դեմ ուղված նախապես ծրագրավորված քաղաքականություն։ Այս կապակցությամբ սուննիներից ձևավորված մի քաղաքական կոալիցիա արդեն իսկ բոյկոտել է ընտրությունները։ Սա նշանակում է, որ ընտրությունների օրինականությունը կարող է հարցականի տակ լինել, ինչն իր հերթին նոր բռնությունների հիմք կդառնա, սակայն ըստ ԱՄՆ-ի դեսպան Քրիստոֆեր Հիլի, Իրաքում տեղակայված ամերիկյան զորքերը երկիրն ամեն դեպքում լքելու են այս տարվա վերջին։ Արսեն Խարացյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։